18 տարի առաջ Տիկին Լուսիայի մոտ շաքարային դիաբետ հայտնաբերվեց։ 65 տարեկանում պատերազմ հայտարարեց հիվանդությանը։ Ես բավականին մեծ եմ, 83 տարեկան։ Կեսակերպը պետք է փոխել, ասում է շինարար կոնստրուկտոր Լուսիա Հակոբյանը։ Նա այսօր էլ աշխատում է օրվա վերջում ժամուկես քայլում այգում։ Դիաբետ ունեցող մարդիկ դա չի նշանակում, որ պետք է գանվեն անկողնում, եւ ասեն ես հիվանդ եմ, տարապեն։ Պետք է ապրեն այնպես, ինչպես բոլոր առողջ մարդիկ, բայց պետք է հետևեն իրենց սննդակարգին։ Այդ դեպքում իրենց կյանքը կլինի ուրախ եւ երջանիկ։ Երջանիկ է նաև Տիկին Լուսիայի բժիշկը։ Էնդոկրինոլոգ Աննա Խաչատրյանի խոսքով բժիշկ պացիենտ համատեղ աշխատանքի դեպքում է հնարավոր խուսափել հիվանդության բարդացումից։ Դիաբետը այն վիճակն է, երբ երկուս տեք, թե բժիշկ, թե բուժարու, ով ունի դիաբետ, պիտի համատեղ ջան գործադրեն, որպեսզի թիմային աշխատանքը ստացվի։ Դրա համար մեր խորհրդանիշը դիաբետի դեմ պայքարի, դա երկնագույն օղն է, համատեղ թիմային աշխատանքի խորհրդանիշը։ Մեր աշխատանքը ստացվել է։ Մեր թիմը լավն է։ Արդեն 22 տարի նոյեմբերի 14-ին Հայաստանում նշվում է շաքարային դիաբետի դեմ պայքարի համաշխարհային օրը։ 100 տարի առաջ, երբ Ֆրեդերիկ Բանտինգը հայտնագործեց ինսուլինը, շաքարախտի դեմ պայքարը հեշտացավ։ Բայց այսօր մասնագետները ահազանգում են. հազարավոր հիվանդների համար տարբեր երկրներում ոչ միայն ինսուլինը, այլև բազմաթիվ դեղամիջոցներ անհասանելի են։ Պետությունները պետք է ավելի լուրջ մեծ միջոցներ ներդնեն այդ ամենին հասնելու համար։ Առողջ սնունդը, ֆիզկուլտուրան եւ սպորտը, մարդիկ պետք է օգտվեն սպորտային դահլիճներից եւ դա պետության կողմից պետք է լինի։ Շաքարային դիաբետի հայկական ասոցիացիայի նախագահի խոսքով 100 տարի հետո կորոնավիրուսի համավարակը ու 44 օրյա պատերազմը նպաստեցին, որ շաքարային դիաբետը մեր երկրում գլուխ բարձացնի։ Իհարկե աճակա չեն կարող շղթել, որովհետեւ այդ ստրեսը յուրաքանչյուր առողջ մարդուն կարող էր ոչ միայն շաքարախ, նաև այլ հիվանդությունների բերել։ Շաքարային դիաբետի միջազգային ֆեդերացիայի գործընկերների հետ արդեն 25 տարի համագործակցում է հայկական ասոցիացիան։ Անում են ամեն ինչ, որ նոր սերնդի դեղամիջոցներ ու սարքավորումներ բերեն Հայաստան։ Բայց էնդոկրինոլոգ Էլզա Հերապետյանը նաև հենց քաղաքացիների պատասխանատվությունն է ակնկալում։ Եվ հետո նոր պահանջներ դնենք պետության կամ կառավարության առջև։ Բժիշկների կարծիքով դարի հիվանդության շաքարախտի դեմ նառնելու լավագույն միջոցը հաճախակի բժշկական զնությունն է։ Հիվանդության վաղ շրջանում ճիշտ բուժմամբ հնարավոր է տասնյակ տարիներով երկարացնել կյանքը։ Մասնագետների կանխատեսմամբ 20 տարի հետո 700 միլիոն մարդու մոտ շաքարային դիաբետ կհայտնաբերվի։ Այսօր արդեն գրեթե 500 միլիարդ մարդու այրյան մեջ գլյուկոզան սահմանվածից ավելի է։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։